Roberto, a game with you, reading Rapchetto, but we are have one momento, I am start read this rap on Romania language perfecto. Don Roberto na suma, Don Roberto na suma, naranja na chume ma rayone list de zuma, rap inka kartuma, anglilen tarrelov grima, esel mer hotskisna, chi de zumet, bais de jormaya kashmek, bais de tema asum gnumek. Ուզում եք, կարևորը որ փեշին տանում ենք հոգիները, որոնք տանջվում են, երևի խորքից սկսի, ինչ չեք հասկանում դուք, ասեմ կուլտուրական, թե ասեց հակասումը, հակասումը որովհետև չի դզում եք, որ ասողները շատ են, բայց գործանողները քչանում են, դե ես լրվից սկսեցի, այս լավ խորքերի սեման շոշոքում եմ, this is my flow, ասում եմ և գրում եմ, Սավոք սրտի հայրեն տարերը ճանչում եմ, դրա համար էլ ճղային պապուկ ես գրում եմ, հելիքա թեմա անեք, սզվսիր թողիք դուք, ոնց որ մանկապարտեզ լինեք, մենակ խաղալիքները գնալով պակասում են, դե եկեք հավաքվենք, վերջակետ դնենք, մեկա փողը շատանում ա, մարդիկ էլ մեկա արդեն մնում են, բայց դե յոլա գնում ենք, մոտիվացիա եմ տալիս, որ ճղայնանակ շարժվեք դուք, Ես երկիրը խելքի բերենք, թե թողենք ոնց որ կա, սաղ վատանում են, զոհեր ենք տալիս, թե մնում ենք, ես սաղ խաղա, մեզ նովել խաղը խաղում են, և ես կրկնում եմ, և ես կրկնում եմ, this is my flow, և այդպես ռիթմը երկիք ես տանում ա, this is my flow, և այդպես ռիթմը երկիք ես տանում ա, և այդպես շատ բան ասվում ա, Եվ այս ռիթմը քեզ տանում ա, Եվ այս ռիթմը քեզ տանում ա Մոտիվացիա եմ տալիս, որ ջղայնանակ շարժվեք դուք, Ես երկիրը խելքի բերենք, թե թողենք ոնց կա, Սաղ վատանում ա, Զոհեր ենք տալիս, թե մնում ենք, Ես սա խաղա, մեզնով էլ խաղը խաղում են, Եվ ես կրկնում եմ, this is my flow, Եվ այդպես ռիթմը, երկիք ես տանում ա, երկիք ես տանում ա, երկինքը տանում ա, տանում ա քեզ բերում ա, տանում ա հետ չի բերում դա, երկիրը քեզ տանում ա, երկինքը քեզ տանում ա, այս երկը քեզ տանում ա,